Բոլորդ ներեք ինձ, ես չկարողացա, չկարողացա, ես կռվեցի, կռվեցի ու հաղթվեցի, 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 բայց հոչը ոչ ինչացա, ես կռվում հաղթվեցի, կռիվորեցի, կռիվորեց, ուրեմն չեմ հաղթվել, կռվում հաղթվել չկա, բայց հիմա ինչ անեմ, ասեք ինչ անեմ, ինչ անեմ, կատարվեց ամենա զարհուրելին, կերան, ձուկը կերան, բայց ես, ես գտա թշնամուն, շմեք սկսվում, ասմ են, քո թշնամուտ, ես թշնամի չունեմ, ասեցի, հիմա գիտեմ, ես թշնամի ունեմ, հիմա ձեզ ծույց գտամ թշնամուն, արի մոտ, արի, կանգնիր այստեղ, արի, քո թշնամին, դու ես, մեր թշնամին մենք է, դեր աստոց, ապայց ձուկը բրնեցիք, ու մենք էլ կերանք, մեր երազը մենք կերանք, չէ, ինչ անեմ, ոնց ազատվում եմ, ինչ անեմ, պրծնեմ, գուցե կնեմ, չէ, ինչ կնեմ, ես ոնց կնեմ, գուցե երազեմ, բայց այդ երազի դժնդակ պահին, ինչ կերպ երազներ դեռից կայցել են։ That is the question that all money finds in a gone and a sad. To be all and to be all, that is the question. Every fucking evening, every fucking day, I think. Limel, Petra, Limel! Natalie, that is the question. Բորվել դիպես ավելի ազմի, տանել գոր պաղթի պարձակարել ու սրակները, թե ձենք վերցնել ծավորշտերի միցովի ինդեմ, ու դիմադրելով վերջ տալ բալլորին, մերնել! Ծիցերնակ! Ծիցերնակ! Ինչ կեր երասներ դիտի այցելեմ, ես ճանաչեցի թշնամուն, ես հիմա գիտեմ ով է թշնամի, ես։ Ուրեմն, ուրեմն, նորից, ծող, կայտ ձուկը, կայտ խորդավոր, այդ մեծ, այդ երազատ ձուկը, ու ես նորից կգնամ այդ ձկամ հետևից, ու ես պետք է հավատամ, մենք պետք է հավատամ, իրանք չունեք չավատալու, չենք կարող չավատալ, իրանք չունեն, գնում եմ, գնում, նորից, նորից, բաց, ծող, ծերումին, ջերազում, դեռ, արյուցները տեսնելու,